Ну что ж, друзья, а прямо сейчас, я думаю, зал просто взорвется аплодисментами, потому что на эту сцену уже готовится выйти суперзвезда армянской музыки. Человек, который буквально пару лет назад записал хит про столицу всех армян, город Ереван. И сегодня, я уверен, вы знаете, о ком я говорю уже, и сегодня он представит свой новый суперхит. Я уверен, что это будет суперхит, как и вы все, про столицу армянского юмора, город Гюмри. На сцене Самвел Григорян! Քան հնար է մորանալ, դու էստեղ կուզես վերադառնալ, գտանի ճամփան նորից իմ լենական, ինչ խես գյումրեցի իմ բարեկամ, բարի կոնի լավ տղերքը, ձորի մայլի աղջիկերքը, հավաքվել են քեֆեն անելու, ոշի մայլի աղջիկերքը, ու տեքստիլի լավ տղերքը, մինչև լույսիմ երգն է երգելու. Ոչ իմ այլի աղջիկ երկը, Սլաբոտկայի լավ տղերքը, մինչև լույս իմ երկն է երկելու. Ֆայլում նստի մոտդ կուկամ աննման իմ լենական, քեզ պես քաղաք չեմ հանդիպել, ես էլ իմ քեզ ուրբան, ախր իմ Գյումրին ուրիշ է, քեզ կասեմ դու իմացի, Զոհիսանա ուրդուց կերնի գյումրեցի լենականցի, Զոհիսանա ուրդուց կերնի գյումրեցի լենականցի. Ժամ կմտիմ ես գաղոտեմ, որձախ կիս ամեն որ իմ Գյումրին, լենականցին խայդին մարդ է ես գիտեմ, լենական ճան ուրբանը տեղնին, իմ կսիր ենք ես իմ ունորը, կոջի գարը, կողորը, աննման ու կաղցր կոլեզին, չեմ օգտի ասել ամեն որ, ծո աշտեք կզի կսեմ որ, ունմանը չեք աշտալու, չեմ օգնի ասել ամեն օր, ծո աշտեք, կզի գսեմ որ, քո նմանը չեք աշխարհում. Ֆայլում նստի մոտդ կուկամ աննման իմ լենական, քեզ պես քաղաք չեմ հանդիպել, ես էլ իմ քեզի ուրբան, ախր իմ Գյումրին ուրիշ է, քեզ կասեմ դու իմացի, Զոհիսանա ուրդուց կերնի գյումրեցի լենականցի, Զոհիսանա ուրդուց կերնի գյումրեցի լենականցի. А мы сейчас танцевали за кулисами, между прочим. Спасибо большое. Спасибо большое. Это было чудесно. Друзья, еще раз выступайте в овациях. Самвел Григорян. Браво! Я сильно Анна Гувнерин, Анна, что я голосую, кезо мне еще амат. Что я голосую, Ордини Студиан, Артур Гюрджинян. Что я голосую здесь. Спасибо огромное.